Ողջույն բարեկամներ, այս եթերը չպլանավորված էր եւ իրոք սա շատ հրատապ է, որովհետեւ այս հարցերը լուծվելու է ժամերի ընթացքում։ Ինչա պարզաբանում, ինչա բացահայտում բոլոր իշխանությունների ծառա, հանրապետական, բարգավաճ, հիմա ՔՊ Վահե Ղալումյանը, որ հուսով է, որ հիմա իշխանությունը կվերադառնա ՔՊ-ին։ Եվ Մարտուն Գրիգորյանը կվերանայի իր որոշումը, անուն ազգանուն չի ասում, բայց այդ ասում էլի, կվերանայի իր որոշումը եւ չի խանգարի ՔՊ-ին դառնալ իշխանություն։ Սա է բանալին։ Սա բացատրում է, թե ինչու սպանվեց խոշորացված համայնքի ղեկավարը Փարաքարում։ Սա է բացատրում, ուրիշ բան չկա։ Հասկացեք, Երևանը կորցրել են սրանք։ Չունեն Երևանում ոչ մի ձայն։ 5-6% մաքսիմում։ Գյումրին էլ է իրանց համար կորցրած, եթե Վարդանիկը մնար ղեկավար։ Բայց հիմա ես վստահ եմ, որ առավել եւս կորցրած է, որովհետեւ ես չեմ կարծում, որ գյումրեցու համար է շանտաժի լեզուն ընդունելի է ընդհանրապես։ Սրանք պարզ ասում են, ձերբակալելու ենք, սպանելու ենք, իրենց տեն տխմար Արտուր Հովհաննիսյանը, պարզ ասում է, տեսեք ինչ է լինում, երբ որ մեկը դուրս է գալի պետության մեջ, փաստորեն պետությունը դա իրենք են, այսինքն կաթողիկոսը, եպիսկոպոսները դրանք եկեղեցին չեն, բայց պետությունը իրանք են։ Հիմա այս ժամերի ընթացքում է հարցը որոշվելու։ Գյումրեցիներ ջան, ես վստահ եմ, որ ցանկացած գործիչ, որ այսօր չի աշխատում ՔՊ-ի դաշտում, կոչ է անելու մեկ բան՝ աջակցել, պահել Գյումրու այսօրվա իշխանությանը եւ թույլ չտալ ոչ մի ձև, ոչ մի պարագայում ՔՊ-ն զավթի իշխանությունը Գյումրիում։ Այս ժամերի ընթացքում է լինելու։ Սրանք սկսել են ճնշում գործադրել Մարտուն Գրիգորյանի խմբակցության եւ Վարդան Ղուկասյանի խմբակցության վրա, որպեսզի նրանք ձայներով քվեարկեն ՔՊ-ի օգտին։ Գյումրեցիներ ջան, պետքա աջակցել իրանց։ Սա պատերազմ է, բայց եւ պատերազմ չի։ Պատերազմը իրավիճակով, գործողություններով սա պատերազմական չի, որ ես ասեմ զենք վերցրեք։ Ընդամենը աջակցեք ձեր կողմից ընտրած ավականին։ Խանգարեք, ամեն ինչ արեք, անհնարին դարձրեք ՔՊ-ի վերարտադրվելը։ Հիմա Սարդարապետը տեղափոխվել է Գյումրի։ Սարդարապետը տեղափոխվել է Գյումրի։ Իրանց հույսը մի քիչ կարթնանա, եթե կարողանան զավթել Գյումրիում իշխանությունը։ Բայց այդ մոռացել են, որ հələ Փարաքարում պետք է վերընտրվեն, որը անհնար է, որը պարզվեց իրանք բոլոր ՔՊ-ական պիղծերը մեկը մեկի կնոջ հետ է քնում։ Պատկերացնես աղբեր աղբոր կնոջ հետ է քնում։ Սրանց բնությունը սա է։ Այս Ղալումյանները ոչ մի սրբություն չունեն։ Սա իշխանությունը ոնց զավթած են եղել իրենց տարածքներում Սերժի ժամանակներից, նույն իրանց մոտ է։ Իրանք սահմանափակում չունեն, բայց Գյումրեցու համար հոգա է սահմանափակումը։ Ես իմ անունից եւ բոլոր այն մարդկանց անունից, ովքեր չեն աշխատում այս իշխանությունների համար, ես կոչ եմ անում կանգնել ձեր ընտրված իշխանությունների կողքին, որպեսզի իրենք ավելի վստահ զգան իրենց եւ չտրվեն ճնշումներին։ Տեսեք, սա ուղղակի հոգեբանական է։ Պետք է իրենք վստահ զգան, որ իրենց ժողովուրդը իրենց կողքինն է։ Ավել ձեզանից ոչ մեկ ոչի բան չի ուզում։ Կանգնեք ձեր իշխանությունների կողքին։ Եթե չեք ուզում Գյումրին դառնա կարս։ Եթե դուք չկանգնեք, սրանք Գյումրին դարձնել են կարս։ Ինչպես Արցախը, ինչպես հիմա Սյունիքն են ուզում անեն։ Ժողովուրդ ջան, կա մարդ, որ դեռ չի հասկացել սրանց նպատակները։ Հուսով եմ Գյումրիում բոլորը շատ լավ հասկանում են ամեն ինչ։ Կանգնեք թասիվով ձեր իսկ ընտրած իշխանությունների կողքին։ Թույլ չտաք թուրքը զավթի ձեզ։ Թուրքը դա ՔՊ-ն է։ Իրենք չեն էլ թաքցնում դա։ Թուրքը դա ՔՊ-ն է։ Սա միայն մի տեսակն է, եզակի տեսակն է, որ չի վիրավորվում, որ իրեն թուրք ես ասում։ Եվ ինքը իրեն հայտարարում է պետություն։ Տեսնենք, գյումրեցիներ ջան, հիմա է հարցը որոշում։ Կանգնեք, հույս տվեք, դուխ տվեք, կներեք այս բառից համար, ոգևորեք, զգացնել տվեք ձեր իսկ ղեկավարներին, որ դուք իրենց կողքին եք։ Ձևերը ձեր ձեռքն է, ոնց ուզում եք, բայց չթողնեք իրենց մենակ։ ՔՊ-ն չպիտի կարողանա զավթի իշխանությունը Գյումրիում։ Իսկ ավելի մանրամասն մենք երեկոյան խոսանք։ Հիմա լավ մնացեք։